Հակառակորդի անօդաչու թռչող սարքերի կիզակետում է հայտնվել կրկին Վարդենիսը։ Այստեղ բնակիչները պատմում են, որ ամեն օր մի նոր անօդաչու են տեսնում, որոնց արդյունքում հենց այսպիսի փոսեր են գոյանում։ Դրանցից ամենամեծը հենց սա է։ Իրիկուներ, պահիտակ, ելանք են այս շուշեքեն, դաժե վերև նկելի շան, դաժե ընդեղ բան էլ կա, այդ ռակետի հետ, միկրոսխեման էլ կա, ինչքան էլ հավաքետ տվեր են։ Ես այ, ապչան, եսա, մենք էլ հրաշկով պոգվեր ենք, եսա, կրիշն էլա ծակ է, Են ալա են տրուբ են տես, մի թիքա այս կողմից ծակա, բայց երանից ես կետ բացերա, են այ, ես ասկոլ կեքնելական կյամ հուր են։ Դուք այդ ժամանակ տանն եք եղել։ Հա, տանը քնացի, մեկ էլ կինս գնել էլի, հա, էլա, ուրեմ, մի հատ են կոմ տրակավ, այդ պահին, որ տրակավ, ես բանեցի, գուզիկ այեսյան, մեկ էլ ստեղ որ շպոց ես պախային կոմ տապա, հա, այցև, հետո հելանք, տեղ արդեն, հետ ռուբեն չկար, հա, մեքենան պանիկավ ճան պարեցինք, այցև, ենա կրիշն էլ այլին ծևի, ահա որ, ստե սադա ասկոլ կա էր, շատ ենք հավաք, հեսա, չկա, ես հավաք է լիլյանայ մոտն էլ տալի։ Վարդենիսում ու Մեծ Մասրիկ գյուղում ում դուրն էլ թակեց հաստատ գոնե մի բեկոր կունենան տանը պահած։ Ասում են երանի թե հակառակորդի անօդաչուները միայն նյութական վնասներ հասցրած լինեին։ Ահա որ ստրաշնի բան է, չգիտեմ, մարդու որ պաշտպանվելու բան չկա, թող թշնամուս չհանդիպի, ինչ ասեմ, այդ ձև ասեմ։ Մի անգամից տունը նստացինք, ռումբը եկավ, պայթեց ու տենց անմեղ մարդիկ զոհվան։ Անմեղ զոհերից է նաև Տիկին Լիաննայի հարևանը, որ արկի հարվածի ձայնը լսելուն պես տանից դուրս է եկել հարևաններին օգնության հասնելու, բայց անօդաչու թռչող սարքը նրան էլ է հարվածել։ Ինքը շատ լավ մարդ էր, սաղիս էլ հասնող էր, սաղիս էլ հասնում էր։ Մենք չգիտենք ոնց կապրենք իր կորուստը, ոնց ենք շատ դժվար ենք տանում, ինքն էլ դուրս էր եկել, որ օգնության հասնի, այդ պահին այդ ասկոկեքը իրան վնասեցին, շատ ափսոս, որ այդ ձև մարդիկ մեր կյանքում էլ չկան։ Այդ ձև ուրիշ ինչ ասեմ էլ ինչ։ Այսինքն հակառակորդը միանգամից րոպեների ընթացքում մի քանի անգամ է կրակ բացել։ Հա, հակառակորդը մենք չենք տեսել, ուղղակի տեսել ենք, պայթուն ենք զգացել, հա, դուրս ենք եկել, տեսել ենք արդեն հարևանները բոռում են այդ հատվածում, արդեն որ հասնենք օգնության, արդեն սպասում ենք երկրորդ ռումբին, երրորդին, չորրորդին, արդեն պաղկվել ենք մեկ, դիրքավորվել ենք, որ ասենք գոնե ասկոկեքը մեզի չվնասեն։ Իսկ այս պայմաններում ինչպես եք ապրում, արդյոք վախը սրտներումդ չէ, ցանկություն չկա թողել տունը որոշ ժամանակով եւ հեռանալ։ Շատերն են ասում այդ բառը ինձի, որպես իմ տղեն ստեղ զինվոր է, սահմաններում ծառայում է, պաշտպանում է մեր հողը, ես չեմ կարա իմ կյանքս պաշտպանեմ իմ զինվորի համար, մենք կայնել ենք թիգունքին, երեխեքին, եթե պահ լինի, պետք կլինի, կհասնենք, կօգնենք մեր երեխեքին, ինչով կարամ, ինչով որ հնարավորությունս ների։ Մեծ Մասրիկում անմեղ զոհերի թիվը չի սահմանափակվում մեկով։ Այստեղ նույն օրը անօդաչու թռչող սարքի զոհ են դարձել միանգամից մի քանի բնակիչներ։ Նրանցից մեկն Արցախից էր եկել։ Հարևանները պատմում են, քնած է եղել, երբ թշնամին հրետակոծել է տունը։ Տունն ենք ելել, այնտեղ ջենը եկավ, շվացինը եկավ, խփեց, տրակեց։ Տրակեց այդ մարդն Ղարաբաղից եկել էր, Այնա տանը պարկած էր, 8-10 էր, տրակեց, մահացավ, մենք էլ տարից ճիշտ երանք պախանք։ Պախանք, բելիցե կսկորի պովստանը եկան վերջին տարան, ինչ եմ։ Տանը միայն այդ տղամարդն է եղել, թե ընտանիքում էլի անդամներ կային, ովքեր այդ Ինքը Ղարաբաղ էր ապրում, եկա մի օր մնաց, մյուս օրը տրակեց, այդ մարդը մահաց։
Այսինքն Արցախից եկել է այստեղ, որպեսզի այստեղ բնակվի ժամանակավոր։ Եկել էր որ գնա այդ դեմքով դահց։ Ինքան դեղ ֆերմում աշխատում էր։ Եկավ տենց ու տրակեց մահաց։ Ես ու մայրիկս ուրեմն խոհանոցում նստած էի եւ հանկարծ ինչ որ սուլոցի ձայն լսեցինք, դրանից հետո ուժեղ աղմուկ ու այդ ժամանակ մենք տնից դուրս չեկանք, որովհետեւ վախեցանք, ասեցինք աղա այս կողմ ընկնի ու ճիշտ էին կարծել, հետո 2 րոպե հետո դուռը բացեցինք, տեսանք որ այս մեր կողքի տունը ամբողջությամբ փոշու մեջ պատված է, հետո երբ որ անցանք տուն, ես մի 2 րոպե հետո նորից դուռը բացեցի ու տեսա որ երկրորդը այն կողմից էլի գալիս է ու էլի ընկնում է մի 2 տուն մեզանից հեռու Դրանից հետո մենք արագ հավաքեցինք մեր իրերը ու դուրս եկանք փողոց, տեսանք որ շատ մարդիկ դրանից հետո շատ մարդիկ հավաքվեցին, եկավ շտապօգնության մեքենան, հետո դրանից հետո տարբեր մարդիկ էլի մյուս թաղամասերից էլ եկան, պարզվեց որ այստեղ վիրավորներ կան 2 հոգի, մենք տեսանք այդ վիրավորված մարդուն, բայց դրանցից մեկին մյուսին չտեսանք որ այդ մարդու ձեռքը վիրավոր էր, նա ասաց որ այդ ժամանակ երկուսով էին, նա հասցրել էր մի կողմ շպրտվել, դրա համար միայն թևն էր վնասվել, իսկ մյուս մարդը ասաց, որ ծանր վիրավոր է ու նրան հիվանդանոց էին տեղափոխել։ Այսինքն նույն օրվա ընթացքում ձեր հատվածում մի քանի անօթաչու թռչող սարք է եկել։ Դրանից հետո մեր պապիկը եկավ եւ մեզ տարավ իրենց տուն, դրանից հետո նա ինձ ու մայրիկիս թողեց իրենց տանը եւ 3 քույրերից տարավ Մարտունի, դրանից հետո երբ որ այնտեղ էինք, էլի մեկ անօթաչու սարք եկավ, հետո մենք երբ որ հեռուստացույցը միացեցինք, լսեցինք, որ ընդհանուր առմամբ 4 անօթաչու է եղել, որոնցից 3-ը եկել է այս ուղղությամբ, իսկ մյուսը այնտեղ է եղել։ Անուշ, դու շարունակում ես քո հայրենիքում, քո տանը մնալ, արդյոք մտավախություն չունես, որ նորից այդ անօթաչուները կգան։ Իհարկե մտավախություն կա, բայց թե սա մեր հայրենիքն է, պետք է մնանք այստեղ, եթե բոլորս գնանք, ով պետք է պաշտպանի մեր հայրենիքը, ով պետք է մնա այստեղ, մեր կողքին, մեր զինվորների կողքին, չէ՞ որ նրանք մեզ համար են կռվում, մենք էլ պետք է նրանց թիկունքը լինենք ու ամուր թիկունքը։ Իսկ քո տարիքայինները ինչ են ասում, կարծում եմ քննարկած կլինեք տեղի ունեցողը, առհասարակ ինչ կարծիքներ կան։ Չէ, բոլորն էլ այս կարծիքին են, նույնիսկ ես իմ դասարանցիների հետ Լիաննայի անընդհատ խոսում եմ, նա էլ չի վախենում այստեղ մնալուց, ասում է, որ մենք գնանք, ով պետք է մնա այստեղ, նա էլ ինձ հետ համամիտ է։ Հիմա կարծում եմ դասեր չեք իրականացնում, դասապրոցեսը ինչպես ես կազմակերպում։ Ես դասապրոցեսը կազմակերպում եմ տանը, գիրք եմ կարդում տարբեր բացի ինձ տրված հանձնարարություններից կամ գրքերից, տանը ուրիշ տարբեր գրքեր եմ կարդում, ինքս եմ դասեր անում, այդպես սովորում եմ։ Այսինքն սովորելուն պատերազմը չի խանգարում։ Ոչ, ինձ համար նշանակություն չունի, ես անպայման պետք է սովորեմ։ Են առաջի տունը տենց պատահեց, հարևանի ամուսիննդից թափով եկավ, մենք էլ ես տնից դուրս եկանք, որ տենանք այդ վնասը որտեղ, հարևան ասաց վազելով եկավ, հելավ այստեղ ճանապարհը, այդտեղ արդեն եկավ ընկավ, այդտեղ մի անգամից, հենց գմփած, այդ գազի տրուպեն էլ այդտեղ պայթավ, այդ գազն էլ այդտեղ, ուրեմն աղբորս թևն ասկոկա, աղբերս էլ ստից ապախի հետ, այդ հարևանն էլ այդտեղ անգեմ, մենք էլ այդ մուխից ծուխից չենք կարող, որ հարևանի ամուսինին ճարենք, ընդեղից երեխեն 16 տարեկան ճուճումա, ռուպծածան ձեն մեն չկա, դեն նենց վիճակա, որ են մարդն չեր կարա խոսա, չեն պատկերացում, որ այդ վիճակին ինքը կլնի, հետո որ մի քիչ մուխն հանդարտվեց այդ հարևանի ամուսինին, ընդից երեխեն ճարեց, վազինք եկանք, տենց բարձրացրավ երեխեն, որ տենանք, կարանք բարձրացնենք, տեսանք ինչ ոչ խոսում է, ոչ մի բան,
Տենց նոր բորացի ժողովուրդ օգնեք, նոր ավտոներ եկան, նոր իրան տղենել են յանից վազելով եկավ, վերցրին տրին ավտոյի մեջ, հասցրին հիվանդանոց։ Հետո սկորին եկավ տունը, ժողովրդին օգնություն ցույց տվավ։ Նենց վիճակին ժողովուրդին ուշքի չէին գալիս, ուշաթափված սաղ ընկելին։ Տենց օգնությունը եկավ։ Միջով հիմա մենք մեր տունը վախենում ենք, որ նստենք, մնանք, որ մի հատ բան ենք լսում, գնացել ենք քրոջս տունն ենք իրիկուն մնում, առավոտ գալիս ենք, ոնց որ հյուրի նման, տնից եթաս, հետո գաս մնաս քո տուն։ Այդ վիճակի ենք մենք։ Երեկ էլ հարևանի ամուսինի վերցրին, թաղումը եղավ, այսօր ինքնահողնա իրան, շատ դժվար, շատ ծանր վիճակ էր մեր ցավը։ Մեր զինվորներն էլ ընդեղ մեր համար պայքարում են, այդքան զինվորներ Աստվածան, թող աշխարհին խաղաղություն լինի։ Մեր այս զինվորներն թող առողջ փառք կան, հասնեն իրանց ծնողների։ Ձեր տունն էլ է վնասներ կրել։ Հա, ցավը տանեմ, հա։ Սա տանեմ ցույց տամ, մեռնեմ քեզ։ Մեկն էլ կարծես այնտեղ է ընկել։ Հա, էսի մի ամիտ եկավն հենց ձեն, ուրեմն ձեն տենց չկար, էլի, որ եկավ արդեն ընկավ գրմփած, այդ ժամանակ ձենն արդեն ուժեղ եկավ, այդ ժամանակ, էսի մի ամիտ եկավ, ինքն էլ չիմացավ, որ այդտեղ պտի ընկնի, ինքը պտի վնասվի, ինքը շատ վատ, ծանր տարավ ինքն, 20 օրեր ինքը հիվանդանոցն էր, մենք ասում ենք պայքարում այրան, ոտի կկայնի, մենք շատ լավ հարևաններ ենք, շատ մենք սաղին էլ ուզում ենք, որ սաղն էլ լավ լինեն, բոլորն էլ։ Սկի գրիշի գլխից ասկոլկեքը չեն բարձրացել, չեն նայ, շատ են տարել, հավաքել ենք սենց տարել են, հա, տենց հավաքել ենք, տարել են, տենց վնասներ, ահա որ սենց, հետա լուսամուտներն հարվածը, որ չգիտեմ, լետարպասնելա, տենց ասկոլկեքը տեղ մնաց է, լավա որ ստեղ չենք բնակվի, ցավը տանեմ, հեսա, իսքան վնասներ, Այդ հարվածը ուղիղ տանուղությամբ չի եղել, հա, կարծես։ Մենք որ տունն ենք եղել, որ հելանք, արդեն եթե որ գրմփած, էլ չիմացանք, բայց հարվածն էնդից սաղ իտ տարածքն վերցրելա, սաղ, սենց ցավը տանեմ, եկասկի չէի էլ իմանում, որ պտի ստեղ սենց լիներ, առավոտ որ չեկա տեսա, դե չէի պատկերացում, որ ընդից պտի իսքան վնասվի, հետո որ ընդ հարևաններին բան, ասի ուրեմն իմա ավելի մոտիկա կանց թե իրանց են, որ նոր գնացի կտեղ, հա, դե սա, հետո ես ներսի շշեք, նա, էսի չէի մնում ճիշտ է ես տունը, որ առելի, ոնց հասած կուզի սարքեի, որ հավաքվեի, մենակ կին էի, հա, սենց, միջով անտեղ էլ պատկերացրու, ես էսի քիչ քանտեցի, ասի կոնե մեր ծմերվա կարտոշկեն ա, մեր զինվորներին էլ, որ եսա ուղարկենք, ես սենյակն էլ այսի, յակի, սենց, ոչ է ժամանակ եմ ունեցե, որ մաքրեմ, եսա գալիս ենք ընդեղ գմփոցները, մի քիչ կարտոլ քանդում, վազում ենք, թողում ենք, եթում ենք, ցավը տանում, չգիտենք, սենց ապրում ենք էլի, մեռնեմ քեզ։ Ինչպես եք պատկերացնում, հետո ոնց եք շարունակելու այս տանը ապրել։ Դե, որ խաղաղություն արդեն ունենանք, արդեն կապրենք։
Իսկ հիմա առօրյան ինչպես է կազմակերպում, ամեն պահի վտանգ կա, որ անօթաչուները կարող են գալ, արդյոք գնում եք դաշտ աշխատանքներ իրականացնում։ Դաշտը ես չեմ եթում, բայց ճիշտն ասած ինչ արած ժողովուրդը պտեթան, որ այսքան չեն աշխատի, բայց դե վախենալով ինչ անեն, ժողովրդի դաշտեր սաղ մնում է։ Պետք է քանդեն իրանց կարտոշկեն, որ կարան իրանց ձմեռը ապահովեն, հա։ Նենց այդ աղբերս էլ ինքը հիվանդ էր միջով էս ասկոլկա բանկ իրան թևը, մնելը ինքը սրտից հիվանդ էր, տարելի հիվանդանոց բերելի, որ պտ ինքը ստենդավորվեր, հա, էդ էլ ոչ էլ հասցրի, որ տանեմ ստենդավոր է, մենա թղթերը սաղ տունը տրածա, սենց ծավը տան, ես տեսակ, թո մեր հայ ժողովրդին լավ լինեն, մեր զինվորները ամփորձանք, թող ես աշխարհը խաղաղվի, ցանկանում եմ, չասեմ ցավը տան, մեր ջահելները թող միշտ լավ լինեն, ամփորձանք լինեն, թող ես դադարվի, թող խաղաղություն լինի։